Եվ 7-րդ ամսում տապանը Արարատ սարի վրա նստեց։ Եվ նոյը սկսեց հողագործ դառնալ։ Եվ մի այգի տնկեց։ Հետո պատրաստեց գինի, այնքան լավը, որ չդիմացավ գայթակղությանը։ Խմեց և արբեց։ Ահա առաջին գրավոր տեղեկությունը հայոց խաղողի և գինու մասին, այնքան հին, որքան որ աշխարհն է, այնքանով հավաստի, որքանով որ ճշմարիտ է հին կտակարան։ Եվ բնական է, որ հազարավոր տարիներ հետո հետազոտողները պետք է փաստեին, գինե մեդ խաղողը առաջացել է հայկական լեռնաշխարհում։ Տարածքներում, որոնք հետո պիտի կոչվեին մարդկության ու քաղաքակրթության օրան, և որտեղ շատ չանցած պետք է ստեղծվեին հայկական պետականությունները։ Հոգուտ այն փաստի, որ խաղողի հայրենիքը Հայաստանն է, խոսում են պեղումներից հայտնաբերված բազմաթիվ գտածոները։ Այդ են ապացուցում այսօր նույնիսկ տասնյակ անգամ փոքրացած Հայաստանում սփռված 600-ից ավելի խաղողի տեղական սորտերի բազմազանությունը։ Եվ վերջապես դա են վկայում գինի, մառան, կարաս ու տասնյակ այլ բառեր, որոնք հին հայերենից անցել են մեր հեռու և մոտիկ հարևաններին։ Անցել են ու նրանց փոխանցել խաղողի ու գինու արվեստ դարձած մշակույթը։ Առաջին հայկական պետականության Հայաստանի մասին քիչ բան է հայտնի։ Սակայն երկրորդի, Նաիրի երկրի, խաղողի և գինու մասին ոչ միայն վկայում են հայտնաբերված իրերը, այլև ասորական արձանագրությունները։ Այսպես, Քրիստոսից առաջ 9-րդ դարի կեսին ասորեստանի թագավորների Հայաստան կատարած մոտ 6 արշավանքների ժամանակ գրավված ավարների մեջ միշտ հիշատակվում է գինին։ Եվ իզուր չէ, որ հետո մասնագետները պիտի փաստեին։ Քիչ ավելի ուշ ասորեստանում աճող խաղողն արդեն ուներ հայկական ծագում։ Ասորական, եգիպտական և հայկական գինեգործական տեխնոլոգիաները նույնն էին։ Քրիստոսից առաջ 9-րդ դարից զորացած Նաիրին արդեն հարևաններն անվանում են Ուրարտու, այսինքն Արարատի երկիր։ Այդ ժամանակվա տասնյակ սեպագրեր փաստում են, հայոց արքաները որպես պետության, հզորության և իրենց անմահության գրավական պիտի տաճար կառուցեին և խաղող տնկեին։ Այգիները որպես սիրո ու հավերժության խորհրդանիշ պիտի անվանեին իրենց աղջիկների ու կանանց անուններով։ Ամեն մի գարնան հետ գլխավոր աստծո տաճարում խաղողին պետք է ցուլեր զոհաբերեին։ Ու դա քիչ համարելով պետք է կրկնեին տարեկան 3 անգամ, երբ խաղողը ծաղկում էր, երբ վազը կգքում էր ծանրացած ողկույզներից ու երբ բերքահավաք էր։ Ի տարբերություն ասորական ավերներով ու ավարներով լեցուն արձանագրությունների, հայոց արքաները պատմում են ջրանցքների ու մառանների կառուցման, անապատները ծաղկուն այգեստաններ դարձնելու մասին։ Ամեն անգամ այգիտ ընկելուց հպարտությամբ շեշտում էին, մեծությամբ գերագույն աստծո Խալդու հերոսություն գործեցի։ Նորանոր երկրներ նվաճելու արշավանքների դուրս եկած հայոց զորքի մեջ պիտի անպայման գինեգործներ լինեին, ու հատուկ հիշվեին հազարավոր նժույգավորների, նիզակավորների ու այլոց մեջ։ Այդպես էր, քանզի բազում պահանջների մեջ, որոնց պիտի բավարարեին նոր հողերը, նաև նրանց գինի արարելու ունակությունն էր։ Եվ ընդամենը 200 տարվա ընթացքում ամբողջ երկիրը պատվում է այգիներով, նախ Վանալճի տարածքը, այնուհետև Արարատյան դաշտը, ապա Ուրմիա լճի շրջակայքը։ Զարմացնում են մեզ նրանց կառուցած մառանների չափսերը, այգիները որոքով, մինչև այսօր գործող ջրանցքները, ապշեցնում տեխնոլոգիական մշակույթը։
Գինու կարասների կողքին գտնված ծծմբի կտորները հուշում են, որ 3000 տարի առաջ հայերին հայտնի էր ծծմբային գազը, առանց որի նույնիսկ չի կարելի պատկերացնել մեր օրերի գինեգործությունը։ Այդ նույն կարասներում հայտնաբերված խաղողի ածխացած կորիզները, որոնք ճիշտ պատճեն են այսօրվա տեղական սորտերի կորիզների, շատ բան են ասում այն ժամանակվա գինիների մասին։ Տարբեր չափսերի ավազահատիկներով լցված կավե գլանները ապացուցում են նուրբ ֆիլտրացիայի կիրառումը։ Մարանների կողքին կառուցված 60-ի հարթակները, ուր ձմերը խտացրել են գինին, իսկ ամռանը պահել կիզիչ արևի տակ, բանալի են այն բանի, թե ինչպես է հայոց գինին հասել հարևան երկրներ ու չի կորցրել բորակը։ Եվ պատահական չէ, որ թշնամիները որպես հային գերելու ապացույց պիտի ավերած տաճարների կողքին անպայման հիշատակեին հրի մատնած խաղողի այգիները։ Բայց նույնիսկ այդ ժամանակ նրանք չեն կարողանում զսպել իրենց հիացմունքը հայոց արքաների գործերի մասին։ Կարելի է հասկանալ ասորական Սարգոն երկրորդի զգացմունքը, անսահման քանակի ջրանցքների ու առուների նկատմամբ, որոնք անապատները դարձրել են լազուր դաշտեր, իսկ հայոց արքան ինչպես անձրև նրանց վրա շաղ է տվել խաղող ու մրգեր։ Մեծ է նրա զարմանքը անթիվ անհամար մեծ ու փոքր ամաններում բուրումնավետ գինիների արթիվ, որոնք անվերջանալի էին թվում նույնիսկ իր բյուրավոր զորքի գինարբուկներից հետո։ Բայց նա չէր եկել միայն իր ախոյանի գինով հիանալու։ Եկել էր ավերելու, որպեսզի դարեր շարունակ ճահիճն ու վախն իշխեին այստեղ։ Եկել էր ինչպես հետո գալու էր իր հետևորդը, տանելու հայկական խաղողը, հատուկ այդ առիթով ռազմագերիների ցանկում իթիվս այլոց հիշելով գերված խաղողագործների։ Հելենական շրջանում ծովից ծով երկիրը, որին արդեն օտարները կոչում էին Արմենիա ամբողջովին, ինչպես նկատում է Ստրաբոնը, պատվում է խաղողի այգիներով։ Հերոդոտը վկայում է, թե ինչպես Եփրատով և Տիգրիսով կաշվեպատ նավերով Արմենների երկրի գինին բերվում է հյուսիսից և վաճառվում Ասորեստանում։ Նույն ժամանակ Քսենոֆոնը պատմում է Հայաստանում հանդիպած բուրավետ գինիների և անծանոթ գարու հատիկներով խմիչքների մասին, այնքան ուժեղ, որ պետք է խմբվեր կում-կում ձողիկների օգնությամբ։ Այստեղ հույն ճանապարհորդը նկատի ուներ գուցե սպիրտով թնդեցրած գարեջուրը։ Այո, սպիրտով, կանզի թորման տեխնոլոգիաները և գարեջուրը հայտնի են եղել Հայաստանում դեռևս Քսենոֆոնից 400 տարի առաջ։ Այդ մասին վկայում է օրինակ ուրարտական թագավոր Սարդուր երկրորդի թողած սեպագիրը խաղողի օղու մասին, որը նա անվանել է արքաների խմիչք։ Միջնադարում խաղողագործությունը և գինեգործությունը շարունակում են մնալ երկրի տնտեսության հիմնական ճյուղը։ Խաղողը և գինին հայի հոգևոր արժեքների մեջ մեկընդմիշտ նույնացվում են հաղթանակի, սիրո ու անմահության հետ։ Այնքան հզոր է լինում այդ կապը, որ առաջինն ընդունելով քրիստոնեությունը որպես պետական կրոն, այը նոր արժեքների համակարգում իսկույն ստեղծում է խաղողի և գինու յուրահատուկ կենտրոնով աշխարհի արարման իր գաղափարախոսությունը։ Սկսած վաղ միջնադարից խաչն ընկալվում է որպես սրբազան մի արագաստ, որի վրա ճզմվում է հենց Քրիստոս խաղողը։ Հնձանում գինի դարձող խաղողին են նմանեցվում հայ սրբերը և մարտիրոսները։ Ի հակադրություն կրոնական ընդունված կանոնների դրախտը նույնացվում է խաղողի այգուն, կենաց ծառը վազին, իսկ աստվածային հյուրասիրությունը որպես խաղողի որդի տակ ընթացող ճաշկերույթ։ Ժողովրդական մեկնությամբ Հայաստանը ամբողջ միջնադարում ներկայացվում է որպես խաղողի այգում հոսող ժամանակ, արքան որպես բարի այգեպան, իսկ ողկույզներով ծանրացած վազը արդյունք նրա վարած ճշմարիտ քաղաքականության։ Այգում է, որ կենաց ծառի պտուղը վեր է ածվում կենսարար հեղուկի ու ստանում բարեկեցիկ կյանքի իմաստ։ Որպես այս ամենի բնական հետևանք, երկրի պաշտպանությունը նույնացվում է այգու պահպանության հետ, թշնամին այգի ներխուժած արջի, իսկ հողագործը զինվորի հետ։ Եվ արջի հետ կենաց ու մահու կրվում հրաշքով սերնդից սերունդ են փոխանցվում այգական խաղողների չնաշխարհիկ սորտերը, առասպելական գինիների պատրաստման բարի ու հին ավանդույթները։
Հինու մասին գրվում են ձեռագրեր։ Դրան են զոնվում շարականներ ու լեգենդներ։ Իզարմանս աշխարհի դեռևս 10-րդ դարում մեր նախնիները ստեղծում են խաղողագործության և գինեգործության իրենց հանրագիտարանը։ Այգեգործական և տեխնոլոգիական այդ ուրույն համակարգում կիրառվում են հնարքներ և նյութեր, սարքեր ու կառուցվածքներ, որոնք պիտի հայտնաբերվեն Եվրոպայում առնվազն դարեր անց։ Գինու ծննդի ողջ ընթացքում գիտությունը և հոգևորը միահյուսվում են, ծնելով հրաշալի սովորույթներ ու կանոններ, որոնք պարտադրում են, որ խաղողը գինի դառնալուց առաջ պիտի եկեղեցում օրհնվի։ Հնձանում մերկ ոտքերով խաղող ջարդող տղամարդիկ ոչ միայն մարմնով, այլև հոգով պիտի մաքուր լինեն։ Իսկ ճզմելն էլ սոսկ ոտքերի շարժում չէ, այլ թմբուկների հարվածի ներքո պար, որպես գինուն սեփական ժողովրդի ըմբոստ հոգին հաղորդելու աստվածատուր շնոր։ Ասնիներ դարի վերջին Հայաստանում արդեն կառուցվում են տասնյակ գինու և կոնյակի գործարաններ։ Արևելյան երանգներով Երևանն արդեն դժվար է պատկերացնել առանց խորը մարանների ու թորման բարձր աշտարակների։ Հայկական պորտֆեյնները, մադերաները և խերեսները Եվրոպայում արժանանում են բազում գրանպրիների։ Սկիզբ է առնում հայոց կոնյակի հաղթարշավը, և պատահական չէ, որ 20-րդ դարի մեկնարկին կոնյակի արտադրության ծավալի աճով Հայաստանն անցնում է ցարական Ռուսաստանի բոլոր նահանգներին, իսկ քանակական ցուցանիշներով առաջինն է դառնում Կովկասում։ Տնկվում են հազարավոր հեկտարներով նոր այգիներ, ստեղծվում աղանդերային և լիկյորային գինիների հիասքանչ նմուշներ։ Սակայն առաջին համաշխարհային պատերազմի պատճառով երկիրն ամբողջությամբ հայտնվում է պատերազմի թատերաբեմում, այրվում են այգիները, թալանվում են գործարանները, գինու և սպիրտի պաշարները։ Հետո խորհրդայնացումներ, ու ամեն ինչ այս էլ 2-րդ անգամ սկսվում է նորից։ Սակայն այս անգամ առանց խաղողագործական երկու կարևորագույն շրջանների, որոնց Հայաստանը կորցրել էր պատերազմի հետևանքով։ Խորհրդային 70 տարիների ընթացքում քառապատկվում են այգե տարածքները։ Շոգ կլիման և քարքարոտ հողերը Հայաստանին առավել կողմնորոշում է դեպի բարձրաժեք աղանդերային և թունդ գինիները։ Զբաղեցնելով ընդամենը խորհրդային միության այգիների 1%-ը, Հայաստանը տալիս էր այդ պետության տեսակավոր կոնյակների 12-ից ավելին։ Հայկական կոնյակն իր հմայքի, յուրահատուկ փնջի և համի շնորհիվ ողջ աշխարհում ձեռնոց է նետում լավագույններին։ Ծնվում են Նաիրին ու Ախթամարը, Վասպուրականն ու Անին, որպես երկրի խաղողի ու գինու վազմադարյա պատմության հուր վկաներ, որպես կորցրած այգիների անմար կարոտ։ Հազար 1990-ականներին անկախացմանն անմիջապես հաջորդող տարիներին խորհրդային պետության փլուզման պատճառով քանդվեցին այգիների մեծ մասը։ Սկսվեց մի նոր ճգնաժամ։ Սակայն այս անգամ էլ հայի հարատև ոգու ու մտքի շնորհիվ ոտքի կանգնեցինք։ Վերագտանք մեզ Վայոց Զորում, ուրծովից մինչև 1800 մետր բարձրության վրա աճում է խաղողի աշխարհի հնագույն սորտերից մեկը՝ Արենին։ Ցերեկվա տապից շիկացած ներքևի քարապների և վերևի ամպոտ խաղողների համադրությամբ է պայմանավորվում այստեղի գինիների ժայռոտ արևահամը, մանուշակի երանգներով նռնագույնը և լեռնային ծաղիկների նուրբ բուրմունքը։ Վերագտանք մեզ Տավուշում, եվրոպական մեղմ ու խոնավ կլիմա հիշեցնող Հյուսիսային Հայաստանի այս գողտրիկ անկյունում։
Կտրտված դարավանդներ, անտառապեշերը գրկող մշուշոտ այգիներ, մառախլապատ օրերին հաջորդող տաք արև։ Հրաշքներով լի այս այգիների բանանց և լալվարի սորտերից են ծնվում հյուսիսի նուրբ ու քնքուշ գինիները։ Ու նորից թագադրվեց Արարատյան դաշտը։ Բորբ արևով ու Մասիսի շուքով ոցված հինավուրց խաղողը կրկին Արագաստ մտավ, որ վերածնվի հեքիաթային կոնյակի ու գինու մեջ ու աշխարհին ասի. «Ըմպիրից, քանզի ես եմ նախնիների թողի արյունը, գրկիր ինձ ափերովդ, հաղորդվիր դրախտային այս երկրին, որ կոչվում է Հայաստան»։